Ինչ ասես դուրս է տալիս այսօրվա բան ղեկավարը, երկրի գլխին նստած, այդ բոլորով հանդերձ ես ճիշտ ասած ժամանակ առավ ժամանակ դա հնչեցնում եմ, էլի, թե ինչեր են ասում։ Եվ ինչեր են, ինչեր են ասել, ընդ որում հենց անձնավորված, ինչ են ասել Նարեկի հասցեին եւ Վազգենի հասցեին եւ այս վարողների հասցեին ինչ են ասել։ Եթե ասեմ համարժեք պատասխան է տրվել, բացարձակ։ Ոչ համաչափ։ Ոչ համաչափ պատասխան է տրվել, բա ինչ եք ուզում, այսինքն դուք պիտի վիրավորեք, բայց քանի որ հանգամանքի բախտի բերումով թշնամին ճիշտ է գտել, որ դուք պիտի լինեք, որտեվ ձեր ձեռքով ամեն ինչ պիտի արվի, եթե հանկարծ մի հատ ինչ որ բանը պատասխան է տրվում, ինչպես ճիշտ նկատում եք, ոչ համ, ուրեմն ինչ պիտի անեն, ձեզ կձերբակալենք։ Ընտրություններին մասնակցում են, ձեզ հաղթում են, պարտում են, ինչ պիտի անենք, պիտի ձերբակալենք։ Բա մեծ-մեծ խոսում եք, մենք ունենք հետևորդներ, մենք ունենք 600,000, չգիտեմ ինչ որ ձայն։ Ես իմ քանի լրատվամիջոցներ ունեք, մի քանի ընդդիմադիր լրատվամիջոցներ։ Ինչ եք վախենում այդպես Նարեկից։ Ինչ եք այդպես վախենում Վազգենից, չէ՞։